Ինչքան ցածր լինի մասնակցությունը, այնքան Փաշինյանի ընտրազանգվածը այդ քիչ թվով մարդկանց մեջ բարձր տեսակարար կշիռ է ունենալու։ Իսկ Փաշինյանին ընտրող մարդիկ, մեր հայրենակիցները, մեր մոլորյալ հայրենակիցները, ու մի մասը մոլորյալ, մի մասը շահերից դրդված եւ այլն, ավելի ակտիվ են լինելու։ Հետևաբար յուրաքանչյուր քաղաքացի պետք է իր քաղաքացիական պարտքը կատարի եւ ինքը մասնակցելով ընտրություններին եւ ուշադիր լինելով յուրաքանչյուր քաղաքական ուժի իշխանություն, թե ընդդիմություն, թե նոր ձևավորված, արած չարածի, անձանց անցած հետագծի, նրանց ներկայացրած, այո, ծրագրերի, խոսքի վերաբերյալ չափի կշռի, կշռադատի եւ նոր իր վարքագիծը դրսևորի։